Նոր Նորքի թաղապետարանի ծեծ ու ջարդից հետո Ավինյանը պետք է հրաժարական տա։ Ինչի՞ համար։ Նրանք կռվել են։ Թաղապետը ծեծել է ակտիվիստի։ Դրա համար թաղապետին պիտի բռնեն, դատեն, ունեցվածքը բռնագրավեն, իրան էլ աքսորեն։ Այսինքն Ավինյանը կապ չունի այս Չէ, ամենի։ Ոչ մի կապ չունի դա։ Նա ընդհանրապես պետք է նստած էլ չլիներ այդ աթոռ, այդ պաշտոնին։ Բայց հրաժարական կտա, կդատապարտի սա, թե ոչ։ Իհարկե ոչ։ Այդ իրանց կազմակերպածներ ոնց կդատապարտի։ Չեմ կարծում։ Դե չգիտեմ, ավելի բաներ չեմ կարող ասեմ։ Ես ոչ մի բանից տեղյակ չեմ։ Իհարկե, обязательно։ Անկեղծ ասած, ես Ավինյանին դեմ եմ ի սկզբանե, իսկ այդ կռիվներից տեղյակ չեմ, կներեք։ Պայման, անպայման։ Չի տա։ Իսկ պետք է տա ձեզ։ Ինքը լավ է, այնքան էլ վատ չի աշխատում։ Չէ, հրաժարական, իսկ նրան պետք է իհարկե, ինչ որ պետք է, ինչ որ հասնում է անի։ Դե դրա համար մենք բան ունենք, չէ, անիչա, դատավորներ ունենք, աշխատողներ ունենք, ինչ որ պետք է, ինչ հասնում է թող տանի։ Եթե թույլատրվի այդպես։ Իսկ Ավինյանը դրա հետ ինչ որ պետք է Ավինյանն էլ կանի։ Ինչ տենց ա թվում։ Ճիշտ չեմ վարվել, եթե այդպես է, ճիշտ չեմ վարվել։ Եթե հարց կա լուծելի իրար մեջ, իրար մեջ հարց կա լուծելի, թող նստեին սեղանի շուրջը խոսեին, բայց այդպիսի բան չի կարելի թույլատրվել։ Որ հրաժարական տա, իր տեղով որ կգա էլի նույն ձևի լինելու է։ Նույն ձևի, ոչ մի տարբերություն։ Բայց կարդարացնի թաղապետի արարքը, որ դաժանորեն ծեծել են ակտիվիստին։ Չէ։ Թե կդատապարտի։ Չէ, պետք է դատապարտի։ Դա իմ կարծիքն չի կարելի ձեռք բարձրացնել։ Պաշտոնավոր մարդը իրանք չունի այդպես։ Իրան տենց ձևով պահել։ Չի կարելի տենց անել։ Հետի չի պետական որպես աշխատող ես, դու պետական աշխատող ես։ Դու տենց պետք է տենց քեզ չվարես, քեզ տենց չպահես։ Դա սխալ է։ Կապ չունի, որ կուսակցությունից են կամ որ բանից են։ Ինչ իմանամ։ Իրանք իրանց գործերը գիտեն ինչ են անում, մարդկան գլխին ինչ են բերում։ Իրանք լավ գիտեն ով ինչ անում, արդարություն չկա այս երկրում։ Ես 2011 թվականից դատարաններում քաշ եմ գալի բանկի գործով, չեմ կարող վրեգը, կես փաստաթղթերը ձեռս բանկի, չեմ կարող ոչ մի բան վրեգը։ Ու դատախազ էլ ա կաշառակեր, միշտ էլ ա կաշառակեր, էն էլ ա, սաղ էլ կաշառակեր են։ Այդպես էլ է, որ կենտրոնի դատախազը Արամ Արամյանը ակնհայտ կաշառակեր է։ Ակնհայտ։ Եթե չկաշառակեր չի, 3 տարի է խի չի գործը բացահայտում, գործը հարուցված է։ Կաշառակեր է ինքը։ Ավինյանն էլ է կաշառակեր։ Էդի չեմ կարող ասում, ասում են ուտում է, ինքն էլ է ուտում։ Եթե չուտում եք 600,000 դոլար որ դուս տվես, տուն առավ։ Կերել է, չէ՞ որ առել է, ռոճիկով չի կարա ինքը։ Մինչև ընտրվելն ով է, սոված էին։ Չեմ կարող դրան որակավորում տալ, համենայն դեպս Նոր Նորքի միջադեպը շատ տհաճ երևույթ է։ Դատապարտելի է, ուղղակի մի բան եմ ուզում եմ ասել, հայ հայ դեմ բան չպետք է ունենա։ Հայ մենակ թուրքի դեմ պետք է բան ունենա։ Երբ որ հայ հայ հետ հաշտ եղնի, այդ վաղ նոր թուրքը ծնկի կգա։ Համենայն դեպս սիրուն երևույթ չէ։ Այդքան բան լավ եղնին, թող մեր հայ ազգին Աստված թող պահապան եղնի։ Ոչ միտեղ թող միջադեպ չեղնի։ Տեսեք, երեկ Նոր Նորքի թաղապետարանում դաժանորեն ծեծի ենթարկեցին ակտիվիստին, բայց Ավինյանը կարծես թե լուռ է։ Ըստ ձեզ դա կդատապարտի նա, թե կարդարացնի։ Դե հարգելիս, ես Տիգրան Ավինյանի տեղը չեմ կարող պատասխան տալ։ Համենայն դեպս կապրենք կտեսնենք, էլի մարդը կարող է դատապարտել, ես եմ չգիտեմ, էլ երիկ։ Եթե ինձ վերաբերել այդ հարցը, հաստատ ես կրնայի պատասխան տալ, հիմի Տիգրան Ավինյանի տեղը չեմ կրնա պատասխան տալ, ես մի բան եմ կսեմ, որ Աստված թող հայ ազգին պահապան եղնի, թող պատերազմ չեղնի, կորուստներ չունենա, հայրենիքի ու հարազատի կորուստ չունենա։ Ինչ որ կմնա Նոր Նորքի միջադեպը, դա բնականաբար դատապարտելի է, դա սիրուն երևույթ չէ։